Մեր ժամանակների մեծագույն արվեստագետ, իր իսկ ընդհանցանորոք շատ վաղուց արդեն լեգենդ համարվող Շառլ Ազնավուրն այսօր նշում է իր ծննդյան 93-ամյա տարեդարձը։ Դժվար է պատկերացնել աշխարհում այսօր այդ տարիքի մեկ այլ արվեստագետի, որն այնքան սիրված ու ճանաչված է և որի արվեստը տասնամյակներ շարունակ տարբեր սերունդների, տարբեր ազգությունների, հարյուր հազարավոր, միլիոնավոր ներկայացուցիչների համար այնքան հոգի առազատ ու սրտամոտ է եղել։ Արդեն 60 տարուց ի վեր մեր աշխարհահռչակ հայրենակիցը միայն իրեն հատուկ հանճարեղ կատարումներով երգում է սիրո, հավատարմության, նվիրվածության, բոհեմի, խենթության ու խելառության, դավաճանության, ատելության, միայնության ու էլի շատ ու շատ մարդկային հույզերի ու զգացմունքների մասին։ Իր գրած ավելի քան 1000 երգերը 100 միլիոնից արդեն ավել սկավառակներով տարածելով ողջ աշխարհում։ Շառլ Ազնավուրը ծննդյան անվան Շահնուր Վաղինակ Ազնավուրյանը ծնվել է Փարիզում հայ գաղթականների Միշա և Քնար Ազնավուրյանների ընտանիքում, երգել սկսել է վաղ հասակից, բայց մեծ փառքի ու հռչակի է արժանացել 30 տարեկանից հետո միայն 1956 թվականին Փարիզի Օլիմպիա սրահում ունեցած չափազանց հաջող ելույթից հետո։ Այդ ժամանակներից ի վեր նրա երգերը հնչում են ողջ աշխարհում, ոչ միայն իր, այլև ժամանակի մեծագույն այլ երգիչների ու երգչուհիների կատարմամբ։ Նկարահանվել է բազմաթիվ ֆիլմերում, մի քանի գրքի հեղինակ է, որոնցով չափազանց անկեղծորեն իր ողջ կյանքն է բաց ներկայացնում ընթերցողին։ 1988-ի Սպիտակի երկրաշարժի օրերին անմիջապես Հայաստան եկավ, ստեղծեց Ազնավուրը Հայաստանի համար հիմնադրամն ու այդ ժամանակվա աշխարհահռչակ երաժիշտների հետ ձայնագրեց «Քեզ համար Հայաստան» երգը, որի վաճառքից ստացված ողջ հասույթը ևս փոխանցվեց երկրաշարժից տուժած հազարավոր ընտանիքների։ 2008 թվականին Շառլ Ազնավուրը Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանն է Շվեցարիայում, որտեղ և բնակվում է վերջին տասնամյակներին։ Ամենաուշագրավն իր լեգենդար կյանքում իր արվեստի այն ուժն ու հզորությունն է, որը նրան չի կտրում բեմից մինչև օրս։ Տարիքն արդեն բոլորովին էական չէ, երևի նրա ճակատագիրն է, նա մշտապես իր երաժշտությամբ մեզ հետ է լինելու։ Մեծ հայ, պարտանում ենք, որ Ֆրանսիայում տենց հաջողությունների է հասել, շնորհավոր երկար տարիների կյանք ու առողջություն։ Շառլ Ազնավուրը դա այն ազնավորությունն է, որով մենք հպարտանում ենք, հպարտացել ենք ավելի ճիշտ, և այդ անունը դարեդար մեր ազգի համար դա մի հպարտություն է, դա չգիտեմ, մեծություն է, ես ինքս շատ լավ երաժշտությունից հասկանում եմ, չկա իր անմանը երևի։ Ապրել ենք դրանով, մեծացել ենք դրանով։ Դալիս եք մի մարդու անուն, որը որին կարծիքով բոլորն են ճանաչում, դա լինի հայ, թե շանսանյեր, կատորով զնայդ վես միր։ Հայաստանի սիմվոլն է, ինչ ասեմ, ինքը միակ մարդն է, որ ուր ես ինքս ինձ օրինակ բերեմ, Փարիզում նստած էի մետրոյի մեջ, մեկը հարցեց, ասեց, ինչ ազգ ես, ասեցի Արմենիա, Արմենիա, ով Ազնավուր, ասեց, դա արդեն հերիք է, որ հային ճանաչում են Ազնավուրը, ինքը գալու է ունիսի մեկին և երկուսին Էդվարդ Թոփչյանի ղեկավարությամբ տեղի ունենալու Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի համերգը։ Այսօր էլ է համերգ լինելու։ Այո, Շառլ Ազնավուրի հրապարակում, այո։ 93 չէ, 103-ի 200 էլ ապրի, իր նման մարդիկ թո շատ լինեն ու շատ ապրեն, հայ ժողովրդի պատիվն ու պարծանքը, էլ ինչ կարամ ասեմ։ 200 տարի ապրի, 300 տարի ապրի, դրանից միշտ մեզ հետ լինի, իհարկե։ Շնորհավորում եմ։ Ես իրան շատ եմ սիրում, իրա երգերն էլ ամենալավ բաներն եմ ցանկանում։ Ինքը մեծ անձնավորություն, դեմք է, մեծ դեմք է, իհարկե, մեր ազգի համար միշտ պատնեշ է եղել, մենք իրեն շատ սիրում ենք, հարգում ենք, կուզենա իր համերգին էլ գնայի, իրեն առողջություն, որ մեզ ուրախացնի իր երգերով։ Հիանում եմ Շառլ Ազնավուրով, որովհետև իրականում ասենք հայերը պետքա պարծենան, որ նման հայ ազգի մեծատառով մարդն է։ Ես իրականում ցանկանում եմ, որ միջև 100 տարեկան ինքը ապրի ու այնքան լավնա, որ Աստված իրան այդքան երջանիկ է պահում, ինքը իրոք երջանիկ մարդ է, որտեղ այդքան մարդկանց էլ կարողանում է երջանկացնել։ Ձեզ առողջություն, մենք հիանում ենք ձեզանով, երկար տարիների կյանք, ապրեք, որ դուք կաք։